Մեզ հետ էվո խարգելի քաղաքացիներ, բարև ձեզ, ինչպես արդեն գիտեք, քվեարկությունը 2000-ին ավարտվել է, այժմ կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Վահագն Հովակիմյանը կներկայացնի ընդհանուր մասնակցության թվերը, համեցեք պարոն Հովակիմյան. Այ երեկո խարգելի հեռուստադիտողներ, մեզ հետ էվո խարգելի քաղաքացիներ, խարգելի լրագրողներ, 2000-ին ինչպես արդեն ասվել է, բոլոր 475 տեղամասերը փակվել են, ներկայումս բնականոն ընթացքով ընդանում են տեղամասերում քվեարկության արդյունքների ամփոփման գործընթացը եւ ներկայացնեմ 2000-ին քվեարկության մասնակիցների տվյալները, որոնք ստացվել են էլեկտրոնային տարբերակով, այսինքն բնականաբար ավելի ձայնի ճշտության ճշգրտությամբ մասնակցության տվյալները կստացեն արդեն արդյունքների ամփոփումից հետո, բայց այս պահին ըստ վարչական շրջանների պատկերը ներկայացնելուց առաջ նշեմ, որ 824,250 ընտրողներից քվեարկությանը մասնակցել են 234,553-ը, ինչը տոկոսային արտահայտությամբ 28.46% է անում։ Եվ ըստ վարչական շրջանների պատկերը այսպիսին է. Աջափնյակ վարչական շրջանում, որտեղ ընտրողների թիվն է 83,014, քվեարկությանը մասնակցել են 23,229 ընտրող, համապատասխանաբար 27.98% մասնակցություն։ Ավան վարչական շրջանում, որտեղ ընտրողների թիվը 39,030 է, քվեարկությանը մասնակցել են 12,575 ընտրող, մասնակցությունը 32.22%։ Արաբկիր վարչական շրջանում 94,537 ընտրողներից քվեարկությանը մասնակցել են 29,301 ընտրող, տոկոսային արտահայտությամբ 30.99%։ Դավթաշեն համայնքում 33,484 ընտրողներից քվեարկությանը մասնակցել են 10,709 ընտրող, տոկոսային արտահայտությամբ 31.98%։ Էրեբունի վարչական շրջանում 89,206 ընտրողներից քվեարկությանը մասնակցել են 21,719 ընտրող, տոկոսային արտահայտությամբ 24.35% է մասնակցությունը։ Կենտրոն վարչական շրջանում 94,922 ընտրողներից քվեարկությանը մասնակցել են 28,714-ը, տոկոսային արտահայտությամբ 30.25%։ Մալացիա Սեբաստիա վարչական շրջանում 106,317 ընտրողներից քվեարկությանը մասնակցել են 27,490 ընտրող, տոկոսային արտահայտությամբ 25.86% է մասնակցությունը։ Նոր-Նորք վարչական շրջանում 97,497 ընտրողներից քվեարկությանը մասնակցել են 28,889 ընտրող, տոկոսային արտահայտությամբ 29.63%։ Նոր-Մարաշ վարչական շրջանում 10,667 ընտրողներից քվեարկությանը մասնակցել են 3,314-ը և տոկոսային արտահայտությամբ 31.07%։ Նուբարաշեն վարչական շրջանում 8,065 ընտրողներից քվեարկությանը մասնակցել են 2,250-ը, տոկոսային արտահայտությամբ 27.9%։ Շենգավիթ վարչական շրջանում 110,780 ընտրողներից քվեարկությանը մասնակցել են 29,357-ը և մասնակցությունը տոկոսային արտահայտությամբ այստեղ 26.5%։ Քանաքեռ Զեյթուն վարչական շրջանում 56,731 ընտրողներից քվեարկությանը մասնակցել են 17,006 ընտրող և տոկոսային արտահայտությամբ 29.98%։ Սա ըստ վարչական տարածքների մասնակցության թվերն էին, ինչպես նշեցի, ընդհանուր մասնակցությունը կազմել է 234,553 ընտրող։ Սա նախնական արդյունքները, ճշգրտված արդյունքները կնեն արդեն ամփոփումից հետո։